Կին առաջնորդները արդարդատության ոլորտում, արդարության ձևավորում կանանց ներառման միջոցով։ ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության Հայաստանի արդարդատության ոլորտի աջակցության ծրագրի և Երևանի պետական համալսարանի շարունակական կրթության կենտրոնի գործակցությամբ անցկացվող միջոցառումը նպատակ ունի վերհանել իրավաբանի մասնագիտության մեջ հավասար հնարավորությունների խթանման ուղիները։ Մարդու իրավունքների պաշտպանի դիտարկմամբ կանանց և տղամարդկանց իրավահավասարության երաշխավորումը կարևոր է մարդու իրավունքների պատշաճ համակարգ ունենալու տեսանկյունից։ Եվ այս համատեքստում Հայաստանը բացառություն չէ։ Հայաստանի Հանրապետությունում ևս առկա են տարատեսակ խնդրահարույց հարցադրումներ, որոնք վերջին տարիներին իհարկե որոշակի ոլորտների առումով բավականին լուրջ կատարելագործում ապրել են, հատկապես եթե նկատի ունենանք կանանց և տղամարդկանց իրավահավասարության և հանրային ու քաղաքական կյանքում կանանց ներգրավման ոլորտը։ Պանելային քննարկմանը բանախոսները ընդգծում են մարտահրավերներ, իհարկե կան, որոնց կանայք բախվում են արդարդատության ոլորտում ղեկավար պաշտոններ զբաղեցնելիս, իրավական համակարգի զարգացմանը նպաստող քաղաքականության մեջ փոփոխություններ կատարելիս։ Քննարկման թիրախում ոգեշնչելն ու աջակցելն է երիտասարդ կին իրավաբաներին, որոնք հետաքրքրված են ոլորտում ներգրավմամբ և առաջնորդությամբ։ Միջոցառումը կոնկրետ, որը վերաբերում է մասնավորապես արդարադատության ոլորտում կին առաջնորդների դերին և նաև այն խնդիրներին, որոնք այդ ոլորտում կանեք կարող են ունենալ, որոնց իրենք բախվում են, կարծում ենք շատ արդիական ու կարևոր է, մասնավորապես այն կանանց, այն ուսանողների համար, կին ուսանողների համար, որոնք հետագայում իրենց կարիերան պատկերացնում են այդ ոլորտում։ Իրավաբանական համակարգում տենդենսը փոխվում է, կանանց թիվը ավելանում է, ընդունվողների 60%-ը արդեն իգական սեռն է։ Գլխավոր դատախազը կինն է, մարդու իրավունքների պաշտպանը, դատավորների մոտ 30%-ը կանայք են։ ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության Հայաստանի արդարդատության ոլորտի աջակցության ծրագրի ղեկավարի խոսքով թվերը հուշում են. «Մեր երկրում առաջընթացը նկատելի է, մոտ ապագայում հավասարակշռությունը տեսանելի կլինի, կարևոր է սովորել աշխատելու սկզբունքով սկսած առաջին կուրսից»։ Այն հին դպրոցը, որը ներկայացված էր դասախոսությունների ձևով, իրենց սպառել է։ Այժմ, որպեսզի մասնագետը կարողանա մտնել շուկա և իրեն իրացնի, ինքը պետք է պատրաստի մասնագետ լինի։ Իսկ դասախոսություններ լսելով կամ անգիր անելով, թեստեր լրացնելով մենք մասնագետ չենք դառնում։ Ուսանողը, հատկապես իրավաբան ուսանողը, պետք է առնչվի հաճախորդի հետ։ Բանախոսները ներկայացրեցին սեփական փորձը, անդրադարձան ոլորտում առկա գենդերային անհավասարության խնդիրներին, նշում են, պետք է դյուրացնել երկխոսությունը և միավորել շահագրգիր կողմերին դրական արդյունքի համար։ Հատուկ շեշտում են, գիտելիքը կարևոր է, բայց առավել կարևոր են պրակտիկ հմտությունները։ Վահե Դավթյան, Արամ Հարությունյան, Լուրեր։